Double 7. Kes Hasaneli, du Hasaneli. Women's Club-ում կրկին եկել է ստենդափի ժամանակը, բեմը հարթակում է Բոնի։ Չգիտեի, որ ընկերս տեղա, յա աշջան դու ելես ատեղ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Շատերը չգիտեն, ավելի շատերը ո՞ն է, դաժե ինձ մտնեցիքս չգիտեն։ Ես մասնագիտությամբ կինո ռեժիսոր եմ, բայց ոչ մի կինո չունեմ նկարած իհարկե, որտև կիմանայիք վատով, ու ես կինո շատ եմ նայում, ու հիմա շատ հեշտ է կինո նայել է։ Օրինակ, կարաս գնես կինոթատրոն նայես, կարաս TV-ով գտնես կոուզած կինոն, որ առնես 200 դրամով, կարաս նոթբուքով նայես, կարաս հեռախոսով։ Եվ որ ես փոքր էի, ուղղակի Terminator 2-ն էինք ճարել նայել կասետով։ Գիտեք ինչ էր, Terminator կինոյից հետո հարսանիք էր։ Եղելա ձեր մոտ անծանոթ մարդկանց հարսանիք։ Ինչ չես ճանաչում ոչ մի կին։ Ու դա ավելի հետաքրքիր կինո էր, քան Terminator-ը։ Ու աղբորս երեխենս վերջերս ուրեմն եկավ, սենց 12 տարեկան տղա երեխա, եկել է ասում հլնայի հերոսովը ցույց տալիս, ասում Spider-Man-ի ասում Twin Bomb կինոն է հլնայի, ասում ես քո տարիքում ընկերն ասում հլնայի հերախոս, պրոստը հերախոսից էինք ուրախանում։ Ու ես կինո շատ եմ նայում ու կինոթատրոն շատ եմ գնում, ուրեմն այս կինոթատրոն գնալուց շատ բան կա, որ ներվայնացնում է ինձ։ Օրինակ, այդ գիտեք ինչն է, որ մինչև կինոթատրոն մտնելը առևտուրը, տեսեք ինչ թանկա սաղ, այն պոպկորնը հա 3000, ասենք պոպկո արդի բուդին առաջ 200 դրամ էր, անունը փոխին պոպկորն դարավ 3000, այդ ի՞նչ է, ի՞նչ 3000, ասենք այն որ ու բացի այդ պոպկորնից, այն որ կողքը ուրիշ բաներ էլ կա թանգ, որ ես մինչ էր ասենք ապարատ էր, խաղ էր, այն որ տիր կա կրակել, ու քիչանում է տիրը վերցեմ, այդ պոպկոր ծախողին կրակեմ, ու ասենք ես գնում եմ կինոթատրոն, այն որ կինոն նայում եմ, ուրեմն խաղում է Դիկաբրիոն, խաղում է Բրեդ Պիտը, նկարել է Քվենտին Տարանտինոն, Մարգո Ռոբինը մեջը խաղում, որ Օսկարը տալ է այդ կինոն, այն որ խոսքի, այն որ 96 միլիոն դոլար ծախսել են այդ կինոյի վրա, ես այնօրը նայել եմ, ու ասենք ես այդ կինոն նայելու համար տալիս եմ 2500 դրամ, ասենք ոնց ալ որ մատ լիքոտքին ձեթ հալացնում, ասենք կաստուրկի մեջ պոպկորն ասարկում 3000 դրամով ծախումը վրես։ Ես կինո շատ ունեմ, բայց հայտնի կինոներ կա, որ չեմ նայել, օրինակ Տիտանիկը, Գլադիատորը, ու մի հատ ընկեր ունեմ, այն որ գիտեք որ ընկերներից այն, որ ինձ թվում է դուք ունեք այդպես ընկեր, ասում է Game of Thrones-ը նայել ես, ասում ես չէ, ո՞նց չէ, արա ո՞նց չես նա, ինչ ես խոսում, ասենք չեմ նայել, արա չեմ նայել, ինչ չեմ նայել, ասենք դից կարա զարմանես, երբ որ ասի Game of Thrones-ը նայել ես, ասեմ հա մեջը խաղում եմ, ո՞նց արա, այդ ժամանակ կարաս դուք զարմանաս։ Ու կինոներ կա, ես ուրեմն չեմ հասկանում, գիտեք որ կինոն են, Սլիշկն Պուպսիկ կինոներ են, Ռոմա, այդ 3 մետրը նաեբը բան sense, որ այնոր սա իդեալական է, տղեն sense, այնոր փող, այնոր չի աշխատում ինքը բաբշե, բայց թույն տուն ունի, հասկանում, բայց թույն սպորտային կազմված, կարմա կռվի լավ, որ աղջիկն էլ է սիրում, որ սա սիրուն է այդ կինոն ասենք, ասենք այդ ոնց է տենց լինում, բայց դա բավական իրական սեր չէ, դա 14 տարեկան է, որ դու մտածում ես սերը տենց է, երբ որ մեծանում ես հասկանում որ տենց չի, ու ես արժեքով որ ավելի լավ կինո լինի, որ ասենց սիրո մասին լինի, որ ասենց մազերը թափած մի քիչ տղա ասես փորով, որ հերախոսի խանութում աշխատում, ասես զրապացակ տղա սովորական ասես, մտա աղջկա է հավանում գնում է ինստիտուտ ասես, որ կինոյի անունը կարալին 3 մետրից ավել չմոտիկան ասես այդ աղջկա, ամպիցո դենիեն բրյուսովի դեմը։ Ու այդ կինոներում ասենք տեսել եք ոնց են ծանոթանում աղջիկն տղեն, միշտ ֆիզիկապես իրար տենալով են, որ մոտոյով տղեն շուրա գալի, գալիս աղջիկը օգնում է իրան, որ աղջիկը նեղացնում են, տղեն գալի բոքսում է, բան ասենց, որ բասեյնի մոտ ասենց ծանոթանում են վիսկիներով, բան, արա խիչկա իրականի պես, տղեն Instagram-ով կամ Facebook-ով գրի աղջկան, աղջիկը պատասխանի, ծանոթանում ամուսնանան ասենք, ու կռիվներն էլ ատենց էլի ասենք, որ կռիվներն էլ արհեստական իրանց մոտ, այն կինոնը միշտ գլոբալ ինչ-որ լուրջ հարցի շուրջ են կռվում, որ աղջիկը պետք է երկրից գնա,
մշտական տղեն չէ բան կռիվ են անում, տնեցիք են դեմ, չէ բան ասես, տղեն գալիս է տենում աղջիկին ան դավաճանում կռիվ են անում, արխի չկա մաներ կռիվն էր այդ կինոներում, որից 6 ամիս ասում ես լամպուշկի փոխիմ, այդ խիչ ես փոխիմ, աղջեսի չես հակիմ, այդ հելի վերև է փոխիմ է շուտ, ես վերջերս ուրեմն մի հատ աղջիկը այդ կինոյում նայում, ու կինոն սենց է, կինոյի անունը ասեմ ինչա, The Notebook, մաքսիմում անգլերեն փորձեմ ասեմ, The Notebook, ուրեմն կինոյի անունը տենցա, ով որ նայելու է, խորհուրդ եմ տալի չէ լսի, որտեղ ասելու մի չալին, այս աղջիկը հետ նայում եմ կինոն, ուրեմն կինոյի սյուժեն սենց է, ասում է, մի հատ աղջիկ է, ուրեմն սիրահարվում է մի հատ տղու, իրար հետ երկար ժամանակ լինում են, հետո այս աղջիկը տանեցիկ դեմ է լինում, այս աղջիկան ծանոթացնում են ուրիշ տղու հետ, ու այդ տղու, այդ աղջիկը հարսանիքի օրը այս աղջիկը թողում, գնում է տղու մոտ, ում որ սիրում էր, իրար հետ միանում են. Ու այս հետիս աղջիկը ասում է, ինչ լավ պրծավ ես կինոն, ինչ լավ է վերջանում. Ասում է, լավ պրծավ սրանց համար, արա, բայց այն տղեն, բայնի, արա, ասենք ոչ լավ չպրծավ, ասենք հարսանիքի ծախս էր տեսե, բարեկամներին կանչել էր, սաղին հավաքի եկել են, քերին, հարս ուր է, հարս ուր է, ասենք ինչ, այդ տղեն ինչ, պտին ֆրասի ասենք, բայց զատո կինոն լավ պրծավ. Ու կինո նայելուց մի հատ բանկա, որ ինձ ներվային ասում, ինձ մետի սաղիտ հետ եղել է։ Եղել այն, որ սենց կինո ես նայում ինչ-որ մեկի հետ, մեկը ծանո դերասան ես տանում, ասում ես հլնայի, նայի, որ դերասան է, կադրը փոխում, որ ասում ես հեսա ցույց կտան ու ցույց չեն տալի։ Եվ ասում ես արա հեսա ցույց կտան, ասում ես նայում ես չկա։ Ու միջով կինոյի վերջ ասում ես ցույց տվե, կարա մի հատ դրա նորից։ Կինոն դրա մասին էր դեմից։ Մեկ էլ ընկերների տանայում, որ կինո եք նայում, որ որոշում եք ընկերներով կինո նայեք։ Զգացեք, որ խորհուրդ ես տալիս, ասես դավեց այս կինոն նայենք, սաղ ասում են, հա օքեյ, քո ասածով անենք այդ կինոն նայենք, ու ասես անիմաստ պատասխանատվություն ապ վրա, այնտեղ ասես լարվում ես։ Ուզում ես տենաս դուլերը կգա թե չէ, նենց տպավորությունը ասես դու ես նկարել այդ կինոն։ Այդտենց անհանգստանում ես, որ իրանք կինոն են նայում, դու իրանց։ Էդ ի՞նչ արա, ես չեմ նկարել, չես հավանում, մի հավանի։ Ու մեկ էլ սուպեր հերոսների կինոներում է բանեկը, որ չեմ հասկանում եմ, որ զգացեք, որ սուպեր հերոսը դառնա սուպեր հերոս, մասկա է դնում բան, որ իրան չճանաչեն, ասենք, յանի ոչ մեկ չի իմանա, որ ինքը սուպեր հերոս է, արեխի, ինչի համար, ասենք ես, որ դառնամ սուպեր հերոս, առաջի օրը կգնամ տղեկ, կասեմ, տղեկ, նայեք ինչ եմ անում, արա սակուլի, հլալիս տայ, միանգամից, էդ ի՞նչ է, ու մեկ էլ որ սուպեր հերոսները ասենք շորի տակից հագնում է, Սպայդերմենը իր շորը, արա շոք չի, շորերը հակիմ հատը տակից իրա սուպերհերոսի շորերը։ Ասենք Երևանում որ էլ Սպայդերմենը, պատկերացրեք ոնց էր լինելու շոքին։ Ասենք տոպրակի մեջ էր լինելու իրա շորերը։ Ասենք մաշած են հայաբանը, ծերս էս փաթաթած բռնած էս։ Որտենմա պաժարա բան էս։ Ախպեր հելը մինո պես ուրդ է կարան փոխվեմ։ Այդեն։ Ասենք այդ շորը որ տակից հակներ այդ Երևանցի Սպայդերմենը տակից քրդնելու եմ։ Սպայդերմենը իրա ում որ փրկման պաշտ մենի, այդ հաստատ այդ աղջիկը չէր պաշտվում, քրդինքի հոտ է պաշտված։ Իմ ասով ես կանը ժողովուրդ ջան, եթե իմ ստենդափը ինչ-որ մեկը չի տեսա ձեր ընկերներից, ֆրացեք ասեք, ոնց արա, չես տեսա, ու ինքը ուղղակի ձեր հետ գոնին է ներսի շատ։